Պահվող անձանց հետ կապված մենք ամենօրյա աշխատանք ենք իրականացնում եւ բնականաբար ամեն օր մաքսիմալ ջանք ենք գործադրում, որպեսզի ունենանք կոնկրետ արդյունքներ։ Իմ մոտեցումն այն է, քանի դեռ այդ արդյունքները չկան, դրանց մասին չեմ հայտարարում, եւ երբ որ կլինի, կլինի նաեւ հայտարարություն։ Ինչ վերաբերում է Եգիպտոսի այցին, իհարկե միջոցառումը աննախադեպ էր եւ ես շնորհակալություն եմ հայտնել Միացյալ Նահանգների նախագահին եւ Եգիպտոսի նախագահին հրավերի համար, մեծ պատիվ էր ինձ համար ներկա գտնվել այդ գագաթնաժողովին, մնացածն էլ ըստ էության տեսել եք։ Լրացուցիչ Ադրբեջանի նախագահի հետ շփումները կրում են պարբերական բնույթ, դրանից առաջ մենք Դուշանբեում էլ ենք տեսնվել, դրանից առաջ Կոպենհագենում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովի շրջանակում, այսինքն որտեղ մենք ներկա ենք լինում, մանավանդ օգոստոսի 8-ի հաստատված խաղաղությունից հետո այդ շփումները կրում են պարբերական բնույթ, էլի այդ շփումների արդյունքների մասին հայտարարություններ լինում են, այսինքն քանի դեռ որևէ կոնկրետ նախ հարկային փոփոխությունները աշխատավարձերի վրա ազդեցություն չեն ունենում, եթե ունենում են, դրական ազդեցություն են ունենում։ Ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում եկամտային հարկի եռաստիճան համակարգ էր գործում, 23% եկամտային հարկ, 25% եկամտային հարկ եւ 32, եթե թվերի մեջ սխալվեմ, կներեք, գուցե անգիր չհիշեմ, բայց եռաստիճան համակարգ էր։ Մենք դարձրինք համահարթ եւ հիմա Հայաստանում եկամտային հարկը 20% է։ Այսինքն այս առումով աշխատավարձերի վրա մենք եկամտային հարկը նվազեցրել ենք, այդ թվում ձեր ասած սոցիալական նկատառումներով։ Երկրորդը թոշակների հետ կապված մենք թոշակների ավելացման քաղաքականություն ենք որդեգրել եւ որդեգրում ենք այդ քաղաքականությունը, շարունակում ենք այդ քաղաքականությունը, բայց այդ քաղաքականությունը որոշակի տրանսֆորմացիայի է ենթարկվում, որտեղ մենք հենվում ենք նաև անհատական ջանքի գաղափարաբանության վրա։ Արդեն մի քանի տարի հաջողությամբ գործում է կենսաթոշակառուների կողմից անկանխիկ առևտրի դեպքում հետվճարի համակարգը, առաջիկայում այդ հետվճարի համակարգի վերադարձվող տոկոսային հատվածը ավելի կմեծանա եւ ես առիթ ունեցել եմ հայտարարելու, որ առաջիկայում սա լինելու է մեր շարունակական քաղաքականությունը, բայց թոշակառուների սոցիալական իրավիճակի հետ կապված ամենակարևոր նորությունը հիմա 2026 թվականին գալիս է եւ 65 տարեկանից բարձր անձանց համար կառավարությունը ձեռք կբերի առողջապահության ապահովագրության փաթեթ, որովհետև թոշակառուները, երբ որ մենք խոսում ենք գների մասին, վիճակագրությունը ցույց է տալիս, որ ամենաշատ ծախսերից մեկը, որ կատարում են, վերաբերվում է առողջությանը եւ առողջապահությանը, եւ այդ ծախսերի մի զգալի մասը կառավարությունը համընդհանուր առողջապահության համընդհանուր ապահովագրության համակարգով տալիս այդ մարդկանց։ Հաջորդ օրը ի՞նչ է փոխվում նրանց կյանքում։ Ոչ մի բան չի փոխվում։ Այսօր Հայաստանում մարդկանց հաջորդ օրը ի՞նչ է փոխվում նրանց կյանքում։ Ոչ մի բան չի փոխվում։ Այսօր Հայաստանում կան մարդիկ, ընտանիքներ, որ հազարավոր ընտանիքներ, որ 10 եւ ավելի տարի անապահովության համակարգից օգտվում են։ Այսինքն կառավարությունը ինչ որ մի չափով, բառից բուն իմաստով, բառից բուն իմաստով, վերցնենք հանապազօրյա հացը։ Ամեն օր հանապազօրյա հաց է տալիս այդ մարդկանց եւ ինչ նրանց սոցիալական կյանքում բան փոխվում է, թե չէ։ Իմ կարծիքով մենք աղքատության հաղթահարման բոլորովին այն կոնցեպտները, որ արդեն 30 տարի մենք փորձարկում ենք, այդ կոնցեպտները ակնհայտ է, որ արդյունավետ չեն։ Աղքատությունը հնարավոր է հաղթահարել միայն աշխատանքի միջոցով։ Աղքատությունը հնարավոր է հաղթահարել միայն արդյունավետ եւ արտադրողական աշխատանքի միջոցով։ Աղքատությունը հնարավոր է հաղթահարել լավ վճարվող աշխատանքի միջոցով։ Իսկ լավ վճարվող աշխատանք կարելի է ունենալ միայն համապատասխան կրթություն ունենալու դեպքում, ուրիշ տարբերակ պարզապես չկա։ Եվ էլի եմ ասում, եթե նույնիսկ մենք այդ սոցիալական աջակցության փաթեթը ավելացնենք, ասենք ոչ թե մի հաց տանք ամեն օր մեր սիրելի հայրենակիցներին, այլ երկու կամ երեք, կամ պանիր էլ, միս էլ, թթվասեր էլ, մեկ հա նրանց կյանքում ոչ մի բան չի փոխվում։ Եվ մենք պետք է առերեսվենք այս խնդրի հետ։ Եվ ընդհակառակը, նման ընտանիքներում մեծացող երեխաներին մենք ինչ ուղերձ ենք տալիս, մենք լավություն ենք անում արդյոք նրանց։ Ոչ։ Այսօր Հայաստանում հազարավոր օտարերկրյա միգրանտներ գալիս աշխատում են։ Մյուս կողմից մենք ունենք լայն խնդիր աղքատության, գործազրկության եւ այդպես շարունակ, եւ մենք պետք է, այո, կան նաեւ մարդիկ, ովքեր աշխատում են եւ բայց շարունակում են աղքատ մնալ։ Ի՞նչն է դրա պատճառը։ Որովհետեւ նրանք կատարում են ցածր որակավորման աշխատանք։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ նրանք կատարում են ցածր որակավորման աշխատանք։ Որովհետեւ նրանք չունեն անհրաժեշտ հմտություններ, գիտելիքներ, կարողություններ ավելի բարձր որակավորման աշխատանք կատարելու համար։ Հետևաբար ո՞րն է իմ պատկերացումը հարցի լուծման վերաբերյալ, ես դրա համար ասել եմ, ես պատկերացնում եմ հարցի լուծման երեք գործողություն։ Առաջինը կրթություն, երկրորդը կրթություն, երրորդը կրթություն։ Չկա ուրիշ տարբերակ։ Եթե մենք չգնանք այս ճանապարհով, ինչքան էլ միջոցներ հատկացնենք, մենք աղքատությունը երբեք չենք հաղթահարելու։ Աղքատությունը կհաղթահարվի միայն կրթության միջոցով։ Որ սերունդները։ Այս սերունդները, ասենք օրինակ, ես իմ բանախոսությունների ժամանակ, օրինակ, բերում եմ KFC ընկերության հիմնադիր Հարլան Սանդերսի օրինակը, ով իր բիզնեսը սկսել է 60 տարեկանում։ 60 տարեկանում մարդը բիզնես է սկսել եւ որոշ ժամանակ անց վաճառել է մի գնով, որը իր եւ իր սերունդների բարեկեցությունը ապահովել է, եւ այդ ընկերությունը այսօր 9 միլիարդ դոլար արժի։ Ինչ սերնդի մասին է խոսքը։ Բոլորն էլ ունեն կարողություն, բոլորն էլ ունեն տաղանդ, եւ ես հավատում եմ դրան, եւ մենք պետք է մեր բոլոր ջանքերը գործադրենք մարդկանց տաղանդը բացահայտելուն, իսկ բացահայտված տաղանդը զարգացնելուն, որովհետեւ ուրիշ ճանապարհ չկա։ Ես համոզված եմ, դեպքեր կա, որ ես չեմ ուզում օրինակներ բերել, բայց բոլորդ հիշում եք Լոռու մարզում տեղի ունեցած հանրաքվե քարոզարշավի ժամանակ տեղի ունեցած դեպքը, երբ մեր սիրելի մեխակը, ի մեխակի եւ իմ միջեւ երկխոսություն տեղի ունեցավ եւ մեծ աղմուկ բարձրացավ, այդ մեծ աղմուկի արդյունքում գործարարներ որոշեցին մեխակենց համար առնել տուն։ Լրագրողական հետաքննություն արեք, մեխակի ընտանիքի կյանքում բարեկեցության մակարդակում բան փոխվել է, թե չի փոխվել, կամ էականորեն փոխվել է, թե չի փոխվել։ Ես համենայն դեպս վերջերս YouTube-ում մի ռեպորտաժ տեսա, որ այդ թեմայով էր, ընտանիքի մասին էր պատմում, եւ գոնե եթե այդ ռեպորտաժը ճիշտ էր փոխանցում տեղեկատվությունը, ակնհայտ էր, որ շատ բան չի փոխվել։ Ինչու չի փոխվել։ Իմ նշած պատճառներով։